բաներ ցանովի։ Ինչով ենք զբաղված։ Կամաց կամաց սեղան դնենք, որ մեր հյուրերին դիմավորենք։ Բարի օր, ժողովուրդ ջան։ Բարև բոլորին։ Եվ ովքեր են մեր հյուրերը։ Մեր շատ սիրելի Ազա քուրիկը։ Ազա Գևորգյան։ Հիմա պետք է գան։ Ստե ճիշտ է բանման չոր բան տես ձեռի դեմ եփում է, դրա հետ կապ չունի։ Ստե պոչ կա։ Մենք միասին պետք է եփենք, թափենք եւ ուտենք։ Եփենք, թափենք։ В общем, ուտելու պատրաստ ենք միասին, ասենք, խոսանք, ժամանակ անցկացնենք, այսօր օրը շաբաթ է։ Միշտ հաճելի է հյուրընկալել եւ հյուրընկալվել հաճելի եւ հավեսին ու լավ մարդկանց։ Այսենց եղանակ ունենք հիմա։ Երեխեքն գնացին նորից խանութ։